Ինչու համար։ Ինչու համար։ Տեր իմ Աստված, իմ աղոթքը քեզ չի հասնում, ծալվում են ծնկներս հոգնած, հեծկլտում են, լուր արդասվում։ Ինչու ես դու ինձ մոռացել, ինչու չես խղճում դա գալիս, հոգիս նորից ավելացվեց, ինչու ձեռքդ ինձ չես տալիս։ Չարի անեց կորտնեցիր, որ ընդ միշտ մնամանիցված, կյանքիս հունը դու փոխեցիր, կյանքս թափում է ժայռից ցած։ Դաժան դադով ինձ տադեցիր, էլուշ չունեմ, չեմ դիմանում, սրդիս վերքը դու փարատիր, շատ եմ խնդրում ու աղաչում։